Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական ծրագիրը։ Մինչև ծրագրին հասնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, դրեք լայք, սեղմեք զանգակ, այն վերևից սև կնոպկեն զանգակը սեղմեք, որ գրանցվեք, որ հաղորդումները անընդհատ ձեզ կան թալ։ Եվ կարող եք կիսվել ձեր ընկերների բարեկամների հետ, ինչպես նաև կարող եք կիսվել բարձր դասանի երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է նրանց մեջ վերլուծելու և տրամաբանելու ունակությունը։ Իմ հաղորդումը չի պատկանում ոչ մի քաղաքական ուժի, քանի որ ես համարում եմ, որ քաղաքական ուժերը դա հայ ազգի թշնամիներն են, իմ հաղորդումը զուտ հայկական է։ Եվ սկսենք իմ հաղորդումը ամենաառաջինը շնորհակալություն հայտնելով բոլոր այն մարդկանց, ովքեր ինձ դիտում են, շնորհակալություն բոլորիդ, ովքեր նոր բաժանորդագրվում են բոլորիդ, նույնպես շնորհակալություն։ Ուզում եմ ասել միայն, որ չեմ առադառնալու նրանց, ովքեր վատ բաներ են գրում։ Հետևորդներից մեկը առադարձել էր, թե Ռուսաստանը իռացառն ունի, էլի ռուսաստրուկ մի հատ կին, ինչ գործ ունեք, դուք ձեր անտեր դարդլաց եք, ուրեմն հայ, որը գնացել ես Ռուսաստան, անուն ազգանուն մյուս անգամ կասեմ, տիկին Անտոնովնա, նա էր ռայր, նոնա էր, մայրա էր, Անտոնովնա, եթե դու ցարի տակ ես, ու ցարի տակից գոռում ես դա, դա չի նշանակում, որ հայ ազգը պետք է մտնի ցարի տակ, ինչ գործ ունես կռոկուսի հետ, դու ել կռոկուսն էլ ցարն էլ վրել, ընտանիքդ էլ հետը, անենց որ սատկեք միասին Պուտինի հետ, անտերն էլ դու ես, որ գնացել ես հայ դառնալով մտել ես Պուտինի տակ, կամ կռոկուսի թուրքերի տակ, պարզա, այդքան վիրավորանքից այդ վրես չազդեց, ինչքան ասեց հայ ազգը անտերա, իսկ Ռուսաստանը իր ցարն ունի, ինքն էլ իրան համարում առոս, ուրեմն սատկելու ձեր ժամանակը եկել է վաղուց։ Ուզում եմ ներկայացնել Հայաստանից լուրերը, որոնք շատ տարակուսել են, ախ ասեմ ձեզ, որ Հայաստանի իշխանությունը, որ ասում է պետք 4 գյուղը տանք ու դրա դիմաց Ադրբեջանը ոչինչ չի տալու, սա բերելու է իշխանա փոխության, ես արդեն սա տեսնում եմ, որովհետև ամսի 5-ի հանդիպումից հետո, որ Եվրոպան Ամերիկան հանդիպելու են, այստեղ մոտավորապես ես կարող եմ ասել, ինչ կարող է լինել։ Կարող է Նիկոլ Փաշինյանին այս գյուղերի տալու կամ սրա ֆոնի վրա սկսեն արդեն քարալղելը բարիգունի մաստով, իշխանությունը փոխվի ոչ թե միանգամից, բերեն Նիկոլ Փաշինյանի իշխանության որևէ մի ամփառունակի, որից հետո էլ բերվի իրենց մարդը։ Իմիջայլոց ասեմ ձեզ, որ ցանկացած երկիր, որը ցանկանում է որևէ երկիր, ուրիշ երկիր, թեկուզ վերցնի իր ազդեցության գոտի, սա արևմուտքի մասին է, ինքը համաձայն չի այդ երկիրի տարածքների ամեն ինչը տա, նոր մտնի իր գոտի։ Եվրոպայի միայն Երևանը կամ միայն Երևանը Արարատյան դաշտով ինչին է պետք, որինչ, իմաստը որն է, որ Վրաստանի հետ սահմանն ու ճանապարհները Նիկոլ Տանով նոր վերցնի, ում է պետք Վրաստանի հետ տա, ո՞նց է գալու Հայաստան ինքը, հա, Թուրքիայով, հա, որևէ մեկը տենց ֆանտազիա ունի, որ Թուրքիայով կարող են Հայաստան գալ, ինչ որ պետքա Թուրքիայով բերեն։ Իմիջայլոց սա լրիվ մտածելուց դուրս է, քանի որ եթե այսպիսի բան լինի, կսկսի ուժեղ ցնցումներ, բնականաբար ցնցումների ֆոնի վրա Նիկոլը գնալու է, քանի որ Նիկոլի գնալու համար արդեն պատրաստվել են շատ մարդիկ, հենց իր կողմնակիցներն են, տարբեր այսպես ասած տակից լագերներ են մտնում, կուսակցություններ, որպեսզի Նիկոլին գահից գցեն, բայց ոչ մեկը չուրախանակ, ռուսամոլներ, ռուսաստանից եկած սուտ զինվորականներ, չռված նստած նախկին ու ներկա իշխանավորների բարեկամներ դուք չեք լինելու, նոր իշխանությունը եվրոպական չի լինելու ձեզնից, կարող է ձեզնից մարդիկ մտնեն մեծ չէ, բայց ձեր խոսքը չի անցնելու, ինչքան է դուք ուզեք, հլի ես սրա մասին հետո կարադառնամ։ Իսկ ապրիլի 5-ի հանդիպումը շատ լուրջ հանդիպում է լինելու արևմուտքի Ամերիկայի և Հայաստանի մասնակցությամբ, որից Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը ողբացած են, այսպես դողում են, գոռում են, սա այն է լինելու, ինչ-ինչ են սպասում, և Ամերիկան ու արևմուտքը, Եվրոպան մնացածը ուղղակի հենց այնպես Հայաստան չեն գալիս, Սիրուն աշկերի համար չեն գալիս, կամ իրենք իրեն ծանր տեղը, միլիարդատեր տեղերը չեն թեթևացնելու, ունենեն այս մի բուրգ հողի վրա։ Եվ վերջապես կա այսպիսի մի կոնսենսուս, ես ձեզ ասեմ, որ Ռուսաստանի իշխանություններն են երեսից ուրիշ բան են խաղում, տակից ուրիշ բան են խաղում, նույն Հայաստանի պահով, քանի որ Ուկրաինայում արճակատումը առաջ ու ետ չտալու համար, որպեսզի թե Ռուսաստանը, թե Եվրոպան իրար մեջ կարողանան որևէ կոմպրոմիսի գնա, դա հենց այն կոմպրոմիսն է լինելու, որը լինելու է Հայաստանը, քանի որ ոչ թե ուկրաինյան կզիջեն Հայաստանին փոխելու է, չէ, ուղղակի ես
երկար ժամանակվա ոչ առաջընթացային պատերազմը միտեղ կոմպրոմիսով դուրս գալու եւ սա հենց Հայաստան։ Այս խոսքերս հիշեն։ Անցնենք հաջորդ ներքին դեպքերին։ Զարմանալիորեն Երևանում թալանվել է Զիգզակ խանութը։ Գիտեք Զիգզակ խանութումները Նիկոլի DJ-ին, Էդոինը։ Էն որ ասում են Հայաստանում այտենց քեֆ չկա, որ մեջը նարկոտիկ չֆռա։ Ու զարմանալի է, Զիգզակից թալանել են ու շատի լսեք 5 միլիոն 500 հազար դրամ։ Եթե չմոռանաք, Պարմայից էլ էին թալանել 5 միլիոն 500 հազար դրամ։ Այսինչ ճշգրիտիվ, այս գողերին 5 միլիոն 500 հազարից ավել հաշվել չգիտեն։ Ինչ է, ոսկե հորթի բալագանով շուրան, որ ասում է ձեզ ինչքան է պետք լավ ապրելու համար, ասում է 100 ռուբլի։ Մա ամբողջ կյանքում ասում է 5500, 55 օր ապրելու։ Ասում է չասեցի 1 օր, ասի կյանքում ասում է 5500, 55 օր ապրելու։ Հիմա սրանցն է, ինչքան է ձեզ պետք երջանիկ լինելու համար 5 միլիոն 500 հազար։ Բերեք, պարման ջարդինգ տարանք։ Ինչքան է ձեզ պետք թալանելու համար Զիգզակը 5 միլիոն 500 հազար։ Վեր, թալանիկ տարանք։ Այսինչ թիվավոր դրած է։ Եվ վերջապես առաջին անգամ մի հատ զարմանալի բան լսեցի, որ Կոտայքի Կովկասի գերուհի ռեստորանի տերը կարծեմ Կարենն է, եթե չեմ սխալվում, հայտատվել, որ մենեջերը իրենց պահեստներից կողացել է, սեյֆից կողացել է 11 միլիոն դրամ։ Ես զարմանում եմ սրա վրա, քանի որ Կարենը Կովկասի գերուհի կադեբեշնիկ տղա է, դժվար է նրանից փող կողանալ, նա վաղուց գործարար է, Միցելիցա, Կովկասի գերուհի, մի խոսքով մամամիա օբյեկտներ ունի, այնպես որ ու ոստիկանություն դիմի, ինքը շատ հանգիստ առած ոստիկանություն դիմելու կարող է փողը ստանալ։ Զարմանալի է, կորել է, գողացել են, թե ապահովագրած փողը ինչ է, համենայն դեպս այսպիսի հեքիաթ է սարքել։ Եվ նույն հաջողությամբ գողություն է կատարվել, նաև գողացել են բանը, մեղվի փեթակներ եւ այլն, այ մարդ։ Մի օր իրար սպանություն անալու, մի օր իրար ձեզ կրտու գալու, մի օր իրար գողություն անալու, ոչ հավասար բաժանել։ Այսօր գողությանը որ նայելու եք գողության, վաղը իրար ծեծելու օրն է, այսօր ավտովթարների օրն է։ Շատ տարօրինակ է, այսօր մարդասպանությունների օրն է, այսօր տաների մեջ դի գտելու օրն է։ Երեխան գտել է պապուտին, ասին Վանաձորում։ Արարատում եղել է լի ծեծ կրտուկ, էլի եղել են քաղաքապետարանի աշխատողների մեջը։ Այսքան զուգատիպություն ո՞նց ալնում։ Այդ անգրագետ Նիկոլի հրամանն են կատարում։ Այսօր ես 5 տեղի իրար կծեցեք քաղաքապետարան, այնյուս 5 տեղը թալանկանեք, այնյուս 5 տեղը ենք ասել։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանի այս խուժանապետությանը, բոլորը միասին ասում են, որ հա, որ մենք 4 գյուղը տանք Ադրբեջանը մեզ ոչինչ չի տալու, արդեն դրան են հասցրել։ Սա գիտեք ինչից է, սա ժողովրդի անտարբերությունից է, որ ոչ մեկ չի ուզում թեկուզ իր հերրավոր հողի համար պայքարի, դրա համար է սա էլի։ Ես ձեզ ասում ավելի բետար բան։ Հայաստանում բոլորը հարմարվել են այս վիճակին, բոլորը ասելով 90%-ը, ու այն, որ ասում է, ինչի՞ չեք ասում, մեկը մյուսի կուսակցությունից կամ միավորվում են, ո՞նց ասես։ Ո՞նց ասես միավորվում են, երբ որ այդ մարդիկ նույնիսկ այսօրվա դրությամբ չեն ուզում մի հատ հողի համար առանց կուսակցության գոնե մի հատ ծայնանեն։ Ծայն հանող էլ չկա։ Չկա բարիբունի հաստով, չկա այդ դերասանությունները, որ հենց ասված ասնա, ես ինչ անեմ, թե ուրիշ անի։ Վերջ։ Սա այսպես շարունակվելու է։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստանի կողմից Պաղեստինին ուղարկված 19 միլիոն դրամի օգուտին, սա օգնությանը, սա 50,000 դոլարի օգնությունը, սա քաղաքական քայլ է, որ ցույց են տալիս, որ մենք Պաղեստինի ժողովրդին օգնում ենք, բայց ես ուզում եմ սրա դիմաց մի հատ հարց տալ։ Նիկոլ Փաշոգլի եւ նման կենթանիներ, որ ազգային ժողովում հաստատել եք։ Արցախցիների համար որևէ արաբական երկիր, այդ թվում նաեւ ամենահարուստները, որոնք ֆինանսավորում են պատերազմները եւ տերրորիստական եւ ոչ տերրորիստական խմբերը, Քաթարը, Դուբայը, Էմիրատը, Սաուդյան Արաբիան ձեզ փող ուղարկեցին Արցախի համար 100 դոլար, որ ամեն մեկի ավտոյի միայն ոսկե ջրելը արժի 100 միլիոն դոլարի ոսկուց ավտո են ստանում, որ մարդկանց միշտ շարքը սարքած շենքը 70 միլիարդ դոլարը, ձեզ 100 դրամ ուղարկեցին Արցախի համար, չէ։ Բադուկ, որ ինչ եք Պաղեստինին փող ուղարկում, թեկուզ 50,000, այդ 50,000-ը կտայք մի հատ Արցախցու ընտանիքի կապահովեիք, մի ընտանիք շարքից դուրս կգար։ Եվ այսօրվա դրությամբ Շարամանօղլին Ադրբեջանի դրած, Նիկոլի դրած մարդկանց մարդը իմի դերասանություն են անում ժողովրդի մեջ, վայ, տեսեք, տեսեք, էլ իրար դեմենք։ Շարամանօղլին ասում է, մենք պետությունը պահելու ենք, մենք ես ստիպված եմ այդ թուղթը ստորագրել, որ Արցախը հանձնվի, եւ այլն հիստերիկություն։ Նիկոլն ասում է, այստեղ մի պետության ղեկավար կա, կձերբակալեմ, դու ոչ դու ես մի բան, ոչ քու շներդ։
Նախ դու էլ ես շուն, ստեղ շների համակարգա, վերևը գոյություն ունի Պուտին, թելերով կապելա, 4 հատ շուն Հայաստանում հերթափոխով վերելա, դու էլ քո շներին ես կապել մինչև ներքև, նրանք իրանք շների, սա է։ Դե եթե դու այդքան լավն ես, ոչ թե ձերբակալ այդ մի խոսքի համար, այ ոչնչություն։ Դու ձերբակալի ուրիշ բանի համար։ Դու ձերբակալի նրա համար, որ երկիրը ծախեցին ու փախան, դու ձերբակալի նրա համար, որ Արցախից այդքան միլիոններ է թալանվել ու այսօր չկա, ձերբակալի նրա համար, որ Արցախցիք Երևանում վխտում են փողերի մեջ, այ դու դրա համար ձերբակալի, որ այդքան փող կար Կոնստանդինոպոլսի մեջ, բայց կռվող տղա չկար, թե չէ դրել ես հիմարություններ ես անում, որինչ։ Իմիջալյոց ասեմ ձեզ, որ այս Հայաստանի դեպքերից բացի ես կանրադառնամ մի քանի այլ հարցի, որովհետև այսօր Հայաստանի մասին այսքան եմ ուզում ասել, շատ չեմ ուզում խորանալ Նիկոլի ցուցադրական դեպիլ պավածի մեջ, որովհետև ժամանակը ցույց կտա ինչից հետո ինչ է լինելու։ Նախ ասեմ ձեզ, որ Ադրբեջանը արդեն բարձրացնում է, որ ինքան հանապատասխան է գնում, հա, եւ Նիկոլ Փաշինյանի Ադրբեջանի ջրային տնտեսության ջրերի գետերի նվիրումը սա միանշանակ այդպես է, քանի որ գյուղից հետո տալիս է գետը, աղստև գետի եւ մնացածի հունը, որ Հայաստանը զրկվի ջրերից, Ադրբեջանը ջուրը լի։ Միջալյոց Արցախը 2000 գետ ուներ ջրառատ տեղեր, նվեր տվեց Ադրբեջանին։ Ահա եւ ամբողջ ճայությունը ո՞նց են անում։ Ծախում, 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 ծախում։ Ոչ միայն տարածքը, այլ նաեւ ջրերը։ Ադրբեջանը գնում է անապատասխան։ Ադրբեջանի Մինգեչաուրի ջրամբարը վերացրել է քուր գետը, չորացրել է ներքևի մասում փոխանակ լայն լինի Արաքսը բանը լցվում է մեջը, այնտեղ քուրը լրիվ չորացած է, մնացածն է լցվում են նավթերի հանքը, հանքերը, որ ողող են հանել նավթը, գնում է անապատության վերացում Ադրբեջանը։ Իսկ չմոռանաք, որ նավթի մշակելուց հետո հողը 100-ից 200 տարի ընդհանրապես բերք չի տալիս, այդ հողը ընդհանրապես մեռնում է, որտեղ նավթ են անում շրջապատով։ Այնպես որ Ադրբեջանի անապատականությունը փրկվում է Նիկոլ Փաշոխլի իր թիմակիցների հետ, Հայաստանի 4 ղեկավարներով, որոնք ոչ մեկ ձեն չեն անում, էշեշ նստած խոսում։ Չեն էլ խոսում սկի։ Իրանց շներին գցել են մեյդան, դրանք եմ երկու բառասում նստում։ Լավ, թողենք հլսված, թողենք էս ապուշներին անցնենք կողքի երկրներ, ինչի էսպես եղավ, ինչի անապատականացման դեմ Նիկոլն է պայքարում Ադրբեջանին։ Նախ ուզում եմ ներկայացնել Թուրքիայի վիճակը, որ ինքը հեսա մտնում պատերազմի մեջ, որ հաստատել արդեն 1.5-2 ամսից ինքը պետք է 40 կիլոմետրանոց պաշտպանական զոնա սարքի ամբողջ Իրաքի տարածքում, Իրաքի ղեկավարությունն էլ համաձայնվել իբր թե որ երկիրն է այդպես ապուշ, որ համաձայնվում է իղ 40 կիլոմետր խորությամբ մտնել իր տարած քրդերին ջարդելու համար, ոչ թե Իրաքյան Քրդստանի, որը դավաճան է, միջալյոց նրանք ավելի շատ ջհուդների հետ են եւ թուրքերի հետ, քան թե իրենց քուրդ ազգակիցների հետ, այս մասին ես ասել եմ, դավաճան բարզանին բռնում է մամբրական կուսակցության քրդերին, որոնց կեսն էլ հայ են, հանձնում է թուրքերի։ Իսկ այս Քրդստանում շատ լավ բիզնես ունի մեր հանրահայտ Հայաստանի նրբագույն ամենահամեստ բիզնեսմեն Լֆիկ Սանը։ Այնտեղ ունի վիսկի օղու գործարան, որը երեկ ես հիշեցի, բացացել է կարդացի, ունի այնտեղ քրդերի հետ լավ գործարան, վիսկի արտադրում։ Եվ այս տարածքը շատ հնարավոր է անգնի այդ 40 կիլոմետրի մեջ, ես չեմ բացառում, որտեղից է ինքը մտնելու։ Չէ՞ որ Սիրիայի մասը մեր 5 պիտի մտնի, տեղ կա 32 ամատ, այստեղ 40-ն ասում, տեղ կա 50-60 ամատնելու։ Իսկ Լֆիկ Սանը դու Նիկոլի հետ փայես, Քուտինըդ Նիկոլի կնոջ հետ փայա, բա որ գործանդ պատասնեն ինչ ես անում, ասելու ես ոչինչ չի վճան, հա՞։ Դե բնականաբար դու միշտ այդպես ես ասել, ով էշը դու փալան։ Չնայած դու ես աբարանցին, բայց ով եղել է էշը դու իր փալանն ես ասել, ի՞նչ տարբերություն։ Ես էլ ես նորության մասին։ Ես չեմ ուզի, որ ընդհանրապես, որտեղ այդ գործանում աշխատում են Հայաստանից մարդիկ պայմանագրով, ես չեմ ուզում, որ պատերազմը սկսի այն մասում, որտեղ հայ մարդիկ են աշխատում, ոչ թե չեմ ուզում Լֆիկը կորուստ ունենա, չեմ ուզում, որ այդ մասում սկսվի, որտեղ հայ մարդիկ գնացել են աշխատելու իրենց տունը պահելու։ Սա հարց է ես մի կողմը։ Միջազգայինից, որ անցնենք, Թուրքիան հիմա, եթե արդեն ինքը ուզում է մտնի պատերազմի մեջ, քանի որ երկրի տնտեսության ծանր վիճակը իրան ստիպում է ժողովրդին շեղել իբր նվաճողական պատերազմը, որը կատարում է միջալյոց Ռուսաստանում, այսօր Ուկրաինայի պահով, չնայած որ Ռուսաստանը փորձում է գյուղ առ գյուղ 100,000 զոհերի գրով վերցնել, բայց իրականում ինքը կարողանում ասենք մի գյուղ առաջ գնալ, գյուղը կես առաջ գնալ, բայց ծովում լրիվ պարտվում է, օթային տարածքում Ռուսաստանը լրիվ պարտված է, այսինքն նավատորմի զրկումից հետո Ռուսաստանը ղրիմը միանգամից գցելու է շրջափակման մեջ, ես ես մասին ասել եմ։
Այ կտեսնեք, խոսքս հիշեք, ղրիմը կտա, որտեվ ղրիմը Եվրոպային շատ է պետ, կարա այդ գրավածների մեծ մասը պահի։ Կարող եմ այդ գրավածներից է մի քիչ տեղ տա, հարաբերական հրադադար հլի, հետո էլի հաստատվի, բայց ղրիմը հետադարը։ Սա միանշանակ ղրիմը հետ է գնալ Ուկրաինի։ Երեք պատմեցի ինչ համար։ Ինչ վերաբերվում է մեր տարածքի վրա արևմուտքի ներդրմանը, ադրբեջանական որոշալիքներ, որոնք ավելի շատ տեղեկություն ունեն, Նիկոլ իրանց ավելի շատ ասում, քան մեզ, ասում է, որ Հայաստանը ասել է, թե մենք չենք սпасելու այնքան, ինչքան Թուրքիան կամ Վրաստանը, եթե մեզ Եվրոպայի տալիս շուտ տվեք։ Եթե Հայաստանի իշխանությունը կարողացել է ընդհանրապես տղամարդ է գտնվել այսպիսի մի բառ ասի, ու նրա ասած է, եթե եվրոպացիք պիտի ընդունեն, ուրեմն ինչ ասեմ, առաջին անգամ կարամ ասեմ, գոնե մի անգամ տղամարդկային որևէ մի sense մական ծվտոց են հանել աշխարհի մասշտաբով, բայց ես չեմ հավատում սրան, քանի որ Հայաստանը, ինչ ասեմ, Նիկոլը չի կարող իր տան մեջ իրավիճակ կառավարելու ու մնաց Եվրոպային ուլտիմատում խոսակցություն տանի։ Սա կտեսնենք ընթացքում։ Ինչ վերաբերվում է մյուս տեղեկությանը, որը եկել է էլի դրսից, ասում են, որ Հնդկաստանը Հայաստանի հետ կապել է մոտավորապես 2 միլիարդի զենքի պայմանագիր։ Այսինքն այն ինչ որ եկել է, հələ այդ եկած զենքի, ինչքան ասեմ, 40%-ն է չկա, 38%-ը։ Այսինքն մոտավորապես եկել է 240-288, մոտավորապես 820 միլիոնի, եւս 1.2 միլիարդի, մոտ պետք է կամ 1.180 միլիոնի։ Սա հենց այնպես չի, սա ոչ մեկի օթից վերածը չի, սա Ամերիկայի թելադրանքն է, որ այդպես է պետք լիներ, միանշան։ Ինչ վերաբերվում է դրսի լուրերից մի հետաքրքիր լուր կա, որը ուզում եմ ձեզ ներկայացնել, Ամերիկայում ձերբակալել են Լև Թախուն խասիդական ուղություններից մի սեկտային, որի նկարը ես կգցեմ ղեկավարի դու կապշեք ինչպեսի փնթի մարդիկ են, բայց կյանքում չզարմանաք այդ հիվանդոտ հրեական լոլոզ հուսերը կողքից այդ փնթի չլողացած հոտած տեսակներին։ Ես ես մասին խոսել եմ, ինչ ուջուդները չեն լողանում, ինչ են նրանք փնթի, ինչ են այդ մեջքի չարսավը կապում, այդ տղամարդիկ կապում, դրանով տեղաշոր են մտնում, դրանով բասեին են մտնում, մեջքերից չեն հանում, իբր թե որ գոտվան օրնած գոտի է, պիտ պահետի, պիտի լավ հզզվի նոր գցեն։ Թե չէ մինչև մաշվել իրանք չեն գցում, այդ տարիներով մարմնի վրա են կապում, հետո նոր շալվար բանա հագնում են, ու պարտադիր հագնելուց պետք ինքը շալվարի վրա անցած լինի, տենց ա ձևը։ Թեկուս հագնեն կոստյում, էդի տակից պտի լինի։ Ես անձամբ տեսել եմ, ապշել եմ։ Ինչ որ է, սրանց ինչի են ձերբակալել։ Նու, ձևական ձերբակալություն է, բայց կա նաև իր մեջ ոչ ձևական մաս։ Ես հիմա ներկայացնեմ ինչը։ Նախ ես ուղությունը Լև Թախունը ինքը իրենից ներկայացնում է ընդամենը 20 ընտանիք։ Սրանք 20 ընտանիքանոց մոտ 200 հոգանոց սեկտեն։ Ինչի, հենց ինչի է, 200 հոգին ինչ պիտի անի աշխարհի մասշտաբով, որ սրանց ձերբակալեն։ Բանն այն է, որ այս սեկտան բավական խորքից է գալիս։ Նախ, եթե վերցնենք իրենք խասիդը, իրենց հակաստեսքը կապ չունի խասիդների հետ, քանի որ խասիդները Ուկրաինայի Ուման քաղաքն են նրանց հիմնադրման տեղը, նրանք հակնում են այսպես արչաբրթի նման ամառ ձմեռ այդ գլխակով, իսկ սրանք ռաբինի փոքր այդ կապն են դնում, կապի են կոչում, դրանով են դնում, լավ, ասենք նրանց է պատկան, բայց ինչի են ձերբակալը։ 200 հոգի մարդ, ասենք 20 ընտանիք, ինչ պիտի անեն։ Բանն այն է, որ նրանք պատկանում են հրեական Մոսադի ծառայությանը և կատարում են փոքր ազգերի մեջ հրեականացման պրոցեսներ։ Տեսակ, փոքր ազգերացելով ի նկատուն ու մինչև 2-3 հազարանոց ազգերի։ Տեսեք, նրանք աշխարհում քոչվորի պես ֆռում են այստեղից այնտեղ, փողը գալիս է Իսրայելից, նրանք քարոզում են հուդայականություն։ Առաջին անգամ նրանց մասին հայտնի է եղել եւ մեծ բարձացել էր այսպիսի դժգոհություն ժողովրդական Գվատեմալայում, որ Գվատեմալայի կառավարությունը ստիպված եղավ նրանց վտարել։ Քանի որ այս հասիտա, այս խմբավորումը տեղացի աբորիգեն ամերիկացիներին անընդհատ փորձել է դարձնել հուդայական, անընդհատ քարոզով, նեղելով, կաշառելով եւ այլն, հնդկացիներ չեն ուզել, բողոքել են կառավարությանը, նրանց հեռացրել են։ Հետո նրանք եկել են Ամերիկա, Ամերիկայից տեղափոխվել են Կանադա, Կանադայից եկել են Եվրոպա, այսինքն փոքր հասկացակում են գտնում փոքր հնդկացիական ազգերին։ Այդ չի եղել, եկել են եկել են Քրդստան, Իրաքյան Քրդստան, որտեղ էլ նրանց մոտ բավական լավ հաջողվել է, քանի որ բավական երկար են ապրել, նույնիսկ պատերազմի ժամանակ նրանք կարողացել են քրդերի մեջ շատ համախոհներ գտնել, եւ
այդ քրդերն են, որ այսօր կապում են Իսրայելի հետ, նրանք շատ լավ համագործակցել են, միջանկյալ են եղել իսլամական ճակատի, որի ղեկավարները նույնպես հրեային, միջանկյալ մարդիկ են եղել, իբր ամեղ խեղճ ու կրակն են, բայց ամբողջ պատերազմը ուղղել են այնպես նարի ի օգուտ իրանց։ Հետո նորից կգաղթել են Ամերիկա։ Եվ ըստ տվյալների նրանց ձերբակալել են իրենց 15 տարեկան աղջկան բռնաբարելու և 30 տարեկան տղամարդու հետ ամուսնացնելու համար։ Ես սա միամտություն եմ համարում, քանի որ սրա համար ավելի խիստ բաներ կարող են անել։ Իրականում ինձ թվում է, որ արդեն Ամերիկայում էլ, որ Ամերիկայի հրյաների մեծ մասը արդեն դեմ են դուրս գալիս Իսրայել պետությանը, որ արդեն սանկցիայի տակ է գնում բացարձակ, հատկապես Նաթանյահուին, եւ Նաթանյահուին անընդհատ թքում էր Ամերիկայի երեսին բարգունի մաստով, եւ վերջապես այսօր հայտարարել է, որ ցանկանում է հանդիպի Ամերիկայի իշխանության հետ, դրա համար էլ սա որպես նախազգուշացում կամ սա որպես ամերիկյան հատուկ ծառայության քոչվորդին, որ էլի Աբրահամի նման, Մովսեսի նման իբր քոչվոր են, ընկած երկրից երկիր, փորձում են փոքր ազգերի մեջ սերմացնել հուդայականություն, այսինքն սատանիստություն։ Սրա մասին ես հետո շատ տեղեկություններ կհավաքեմ, ասեմ, բայց պատյասխան եք, չէ, մենք կռվում ենք մեր մի փոքր հողի համար մեր իշխանությունը տալիս, այսինքն ջհուդները արդեն համաշխարային բոլոր երկրներում ունեն իշխանություններ ու իրենց մարդը, ինչպես որ Հայաստանում ունեն, Լևոնն ա եղել, մնացածն են եղել, Նիկոլն ա իրականոչ հետ եւ այլն, սրանք արդեն անցել են փոքր ազգերի ձուլման, ավելի հեշտ սարքեն հուդայական, հետո փողով պահեն։ Հիմա ասենք մեկ այլ լուրի, որը ես ձեզ կուզեի ներկայացնել, ինչի համար եմ սա ես ասում։ Ես կներկայացնեմ սա, որ ամենաչնչին բանից կարող է առաջանալ ամենամեծ համաճարակը։ Նախ ասեմ ձեզ, որ համաճարակները դա մարդու կյանքի անբաժանելի մասն են, քանի որ բակտերիաները եւ վիրուսները դա դարերով եղել են։ Ուղղակի մեր տընդ մեր ելնելով բնակլիմայական պայմանից, մարդկանց անզգուշությունից, այդ համաճարակները շատացել են։ Խոսքս կգնա մի հետաքրքիր համաճարակի մասին, որը կոչվում է սիֆիլիս։ Ինչից առաջացավ սիֆիլիսը։ Նախ սիֆիլիսը ամերիկյան հնդկացիների հիվանդությունն էր, դա նրանց համար ասենք բուն այդպիսի հիվանդություն, որպես չէր հանդիսանում, քանի որ նրանք չէին գտնվում եվրոպացիների այդ նույն գծի վրա, որովհետև եվրոպացիները արդեն մի քանի համաճարակ էին անցել, օրգանիզմները արդեն փոխվել էր, սովոր էր այս համաճարակին, հնդկացիների իրենց մոտ էին անցել, բայց ես երկու ազգերը, որ երկար ժամանակ ժողովուրդներ իրարից հազարավոր տարիներով հեռու էին, երկուսի իմունոհամակարգերը իրարից տարբեր էին։ Եվ առաջինը, երբ որ Կոլումբոսի նավը մոտենում է Հայիթի կղզուն, այնտեղ 4 նավաստի քնում են հայիթիցի կանանց հետ, եւ որոշ ժամանակ անց նրանց տանում է տենդը, այդ տենդ եւ սկսում են ցավեր եւ այլը մաշկի վրա հիմնականում առաջանում են ծաղիկներ, այսպես վարդեր, բորբոսնել, թուլություն, բնականաբար մյուս բաները, եւ երբ որ նրանք գալիս են արդեն Ամերիկայում, բավական շատ է արդեն տարածվել, երբ որ սրանցից երկու հոգին արդեն ճանապարհին մնացածը մահանում են այն ժամանակ, նրանք չեն իմանում, ասում են տարօրինակ հիվանդություն է մահացավ երկու հոգի, երբ որ գալիս է արդեն հետ Բարսելոնա, այս երկու հոգին Բարսելոնայում էլի ապրում են, դա արդեն թալանած ոսկիներով նավաստիները, բավական լավ հասարակաստաները ծախսում են, իսկ այն ժամանակվա ամենաուժեղ հասարակաստաները աշխարհի, դա Իսպանիայում էր, քանի որ ամենահարուստ կայսրությունն էր, եւ աշխարհի բոլոր տեղերից, հատկապես Եվրոպայի բոլոր քաղաքներից հեշտ փող աշխատելու համար կանայք, ցածր վարքի դեր կանայք տեղափոխվում էին Իսպանիա։ Եվ առաջին անգամ Իսպանիայում հայտնված 1495-1496-7 թվականների թղթերի մեջ այսպես ավելանում է, որ ունենք հիվանդություն, որը անհայտ է, մահանում են մարդիկ անհայտ հիվանդությունից։ Եվ այս ամբողջը դեռ այդքան չէր բարձացել մեծ բեմի վրա, երբ որ այս կանայք, որոնք քնում են 1-ին, 2-ին, 4-ին, 5-ին, նրանք տեղափոխվում են Նեապոլ, եւ Ֆրանսիայի թագավորը, որը ցանկանում է գրավի Կոնստանդինոպոլիսը ազատագրի, արդեն թուրքերը 1453 թվականին արդեն գրավել էին Կոնստանդինոպոլիսը, 1495-96 թվականներին ֆրանսական կայսրը, բավական ուժեղ, վերցնում է 40,000 ոսպանակ, որոնց կեսը վարձկան, եւ գալիս է, որ Կոնստանդինոպոլիսը ազատագրի։ Հիմա բերեք հասկացնենք, սա միամտություն է, թե իրականություն։ Ես կպատմեմ պատմության, միամտության եւ իրականության երկու մասն է։ Եվ ըստ ավանդության նա գալիս է պատմության, նա գալիս է Նեապոլ, Նեապոլում հավաքված են լինում նույնպես գեղեցկուհի, այդպես կուրտիզան կեք եւ այլն,
Շրջապատում են, թագավորը այնտեղ գրավում է, որոշ ժամանակ իրեն հայտարարում Հանիապոլի թագավոր, նրան ասում է կուրտիզան կեկ կային, որոնցից ամենագեղեցիկը հանդես էր գալիս մի շատ թափանցիկ շորով, վարակույրի նման մոտապես Մարլիայի, եւ բոլորին խելքը հաներ անում, մի խոսքով եւ ուրախացան էր թագավորության նվաճումից Նեապոլի, եւ թագավորը, եւ նրա համարձները, եւ նրա ամբողջ զորքը, եւ մի քանի օր ու գիշեր նրանք հաճույքներ վայելեցին, եւ սկսեց թագավորի մոտ թուլությունը, եւ սկսեց նրա պալատականների, մյուսների մոտ թուլությունը. Սա պատմական վարկածն է, իսկ իրական վարկածը որն է, իրական վարկածը սան է, որ նաև ոնց որ բոլոր համաճարակների մեջ կա մարդ, թու, ձեռք, ինչպես նաև կան բոլոր ալքիմիկների ձեռք, ես ես մասին ասել եմ, որոնց ինֆորմացիան գողացան մասոնական օդյակներ, իսկ Նեապոլը դա գտնվում էր պապի իշխանության տակ, պապական թագավորության մեջ, որպեսզի չգնային Կոնստանդինոպոլիսը, որոնք իրենք արդեն տվել էին ջրների միջոցով իրենց թուրքերին, չվերցնեին Ֆրանսիայի թագավորին, Սիրիա-Շահելով անկողին քաշեցին եւ հիվանդացրեցին եւ շատ գեներալների, նրանք ունենում էին ուշագնացություններ, մտքի կորուստ եւ այլն։ Իմիջալյոց սա որ տարածվեց արդեն մեծացավ էս նեապոլական հիվանդությունը։ Նույնիսկ պապերից մեկն է սիֆիլիսով վարակվում ու մահանում եւ դրա մասին գաղտնի են պահում փաստաթղթերը ասելով թե պապը մահացավ այլ հիվանդությունից։ Երբ որ Ֆրանսիայի թագավորը չհասկանալով ամեն ինչը արդեն զորքերին բաց հա թողում վարձկաններին Եվրոպա, սկսվում է համաճարակը ամբողջ Եվրոպայի բոլոր երկրներով, իսկ ինքը գալիս է արդեն Փարիզ, բայց Փարիզում արդեն տարածված էր, որտեղ ամբողջ հիվանդությունը տարածվել էր այսպես։ Հիմնականում սիֆիլիսը տարբեր երկրներում տարբեր ձև են անվանել, օրինակ Ռուսաստանում անվանել են, ասենք, իսպանական հիվանդություն, Պորտուգալիայում ասում են իսպանական հիվանդություն, Լեհաստանում ասում են գերմանական հիվանդություն, եւ այսպես տարբեր անուններ էին տալիս։ Ֆրանսիայում ասում էին գերմանական, Իտալիայում ասում էին ֆրանսիական։ Մի խոսքով մեկը մեկի վրա է գցել։ Եվ երբ որ արդեն երկար ժամանակ մահեր եւ այլն արդեն դեպքեր եղան, հետագայում ինչպես ցանկացած հիվանդություն, մարդու օրգանիզմն էլ է սկսում ադապտացվել դրան, ճիշտ է, հիմա բուժվում է, մարդու օրգանիզմը սկսում է ադապտացվել դրան, եւ այդ բակտերիաները սկսում են թուլանալ արդեն, այսինքն այն առաջվա մասշտաբները չեն ստանում, բայց եթե վերցնենք այսօրվա պատմության մեջ, մենք տեսնենք, որ լեն, ոչ միայն մահացել է, դա միայն տրվում է սրավարակով, իսկ այն ժամանակ, որ իրենք հայտարակ չլինեին, թագավորները, Հռոմի պապը եւ այլն, ասում էին, որ այդպիսի բան չի եղել, դա օթով է անցնում, պարզա, չէ՞, օթով է անցնում, բայց բնականաբար օթով չի անցնում, մենք բոլորս գիտենք արդեն ապացուցված ձևը, եւ Ռուսաստանում շատ ղեկավարներ են կամ սիֆիլիս, Լենինը մահացավ սիֆիլիսից, եւ մահացել են շատ ղեկավարներ, թագավորներ եւ այլն, որի մասին մանրամասը հետագա ծրագրերում ես կասեմ։ Ահա սա ուզում էի ներկայացնել պատմական հետաքրքիր մասից, որի արդյունքում ես ձեզ հակառակն եմ պատմել, երբ որ եվրոպացիները եկան գրավելու տեսան, չեն կարողանում գրավել, ինչ բերեցին իրենց հետ, ժանտախտ։ Ժանտախտը բերեցին, թիկնոցը տվեցին հնդկացիներին, եւ հսկայական Տիգուսիկալպա քաղաքը, որ այն ժամանակ 1 միլիոն բնակչություն ուներ 14-15-րդ դարում, մի քանի ամսում բոլորը հիվանդացան, մնացածին եվրոպացիները կոտորեցին։ Այսինքն հիվանդության դեմ հիվանդություն, Ամերիկան տվես, տեսեք, միշտ ասում են, Ամերիկան տվես մեզ լավ եւ վատ բան, այդ ցամաքը, այլ վատը ո՞րն է, վատը մենակ սիֆիլիսն է, լավ բաները վարունգը, սմբուկը, կարտոֆիլը, չէ՞, լոլիկը, ամեն ինչ եկել է այնտեղից։ Այսինքն այդքան լավ է սուրճը, կակաոն, մի հատ սիֆիլիսն է, այդ թող նորմալ բանին չընգնային, այ քեզ բան։ Սա էլ էս հարցը մյուս կողմ, իսկ այդ սիֆիլիսի մեջ այսօրվա Հայաստանում հիվանդներ կան, հսկայական քանակությամբ, ղեկավարներ կան հսկայական քանակությամբ, նույնիսկ Սպիդով Հայաստանում ղեկավարներ են եղել, նոր Հայաստանի ղեկավարներից մեկը Սպիդով հիվանդեր, որին հետո բուժեցին երկար տանջանքից հետո պետական կառավարման ժամանակ, Սերժիո Քոչանի ամենաթիպ մարդը։ Թողնենք այս մարդուն, հեսա մեկը գրի անուն ասա, չէ, չեմ ասելու, պետ չի։ Թողնենք եւ անցնենք մեկ այլ բանի, որը ուզում էի ձեզ ներկայացնել պատմական ակնարկ, ինչի էս անցա սրա, որովհետեւ մեկ-մեկ որ մարդկանց ասում եմ սիֆիլիս, իմացեք ինչի արդյունքա սա, ով չգիտի։ Ունենք պատմական արդյունք, ես կներկայացնեմ ձեզ ոչ միայն եվրոպական արխիվից, կներկայացնեմ ռուսական, հիմա Ռուսաստանի արմիա շկեքի սիրտը գծեց «Էլի կպավ միար ցարին»։ Հեսակ սկսեմ։ «Ты что? Что ты хочешь от нашего Путина?» Հա, Պուտին Խերոս։ Հերոս բառը, էլի տենց է գրում են Պուտին Խերոս։ Այն մարդ կամ գրի Պուտին Գերոյ,
Կամ հայերեն գրի Պուտին հերոս, թե չէ դու դրանով ոչ թե Պուտինին գովում ես, Պուտինին հայոյում ես, Պուտին խերոս, ռուսա հայերի գրածը, դի պլախոյ չելավիեք, Պուտին խերոս, ինչ է, անցնենք այս մասից, պատմական մեկ այլ մասի, մենք բոլորս գիտենք, որ խորհրդային միությունում Հայաստանին ճնշելով մտցրեցին, խաբելով, ջարդելով, վերացնելով, սպանելով այս մասին, ես անընդհատ խոսել եմ, ոնց են սպանել հայերին, ովքեր չեն տեսել, բացեք հաղորդումները, նայեք, ոնց են Հայաստանի իշխանությանը դաշնակներին Երևանում կոտորել, կացիններով կենտրոնում երաշխության տակ բարձր, այսօրվա ոսկու շուկայի տեղում ոնց են հայերին աքսորը սոլովեցյան կղզիներ եւ գազախցիկի նման առանց գազի խեղտել 20 քառակուսի սենյակ մցրել են 24-ից 50 մարդու ու դուռը փակել են մինչեւ իրանք իրանց խեղտվեն եւ այսպիսի դաժանությունները սպանությունները կախանները էլ չասեմ սովամահանելը աքսորելը Սիբիր սովի մատնելը այսպիսի բաներ արել են խորթային միության բոլոր տեղերում։ Ես ներկայացրել եմ Չերքեզների դեպքերը, ներկայացրել եմ Ղազախների, Կովկասի, Հյուսիսային։ Այսօր կներկայացնեմ մի հետաքրքիր բան բաշկիրների մասին, որովհետև ամեն մեկի պատմությունը եղել է յուրովի, ինչպես են բաշկիրներին տվել ինքնավարություն։ Նախ ասեմ ձեզ, որ ովքեր չգիտեն, բաշկիրյան դա Ռուսաստանի ազգային բաժանումներից տարածքով ամենամեծերից մեկն է, չհաշվենք յակուտներին, որովհետև յակության դա 30% են յակուտ, այնպես որ դա ոչ յակուտիա է, ոչ է բան ձև են տվել, անունը դրել են, մի միլիոն մարդ են, 300,000 են յակուտ, մնացածը ռուս։ Իսկ որ բաշկիրները շատ են, դա հենց բաշկիրյանա ու թաթարների հետ մեկտեղ։ Ոնց է լինում, ինչև է սկսենք այս մասին, նախ բաշկիրներին պատմության մեջ Ռուսաստանի մի քանի անգամ աշկեն են գել։ Բաշկիրները դա Թաթարստանի թաթարի բանը Կազանի խանության ժողովուրդն էին։ Նույն էլի թաթար բաշկիր ես այդ առանձնացումը մի քիչ իմ համար ուրիշ է, քանի որ բաշկիրները ավելի շատ եղան մոնղոլոիդից թաթարը, ոչ թե ճիշտ է, իրենք խոսալով թուրքական լեզվով են խոսում, մամեդական են, բայց իրենք ավելի շատ մոնղոլոիդ տեսակից են, ոչ թե թաթարի պես թաթարական տեսակից, բալկարը չեն։ Եվ բաշկիրները հիմա թողնենք այդ ազգային ծագումնաբանությունը, Ռուսաստանի դեմ պայքարեցին, հետո որ մտան Ռուսաստանի մեջ, բավական շատ բաշկիրական զորքեր կային, կռվում էին բոլոր պատերազմներում ռուսների կազմում։ Հետագայում, որ արդեն 19-րդ դարի վերջին արդեն սկսում են քիչ-քիչ ազգային մտածելակերպը զարգանալ, դա չի զարգանում միայն Կովկասում, միայն Լեհաստանում եւ այլն։ Բաշկիրների մոտ էլ է զարգանում եւ 1906 թվականին տեսնելով երկրի անընդհատ իրավիճակը, որ Ռուսաստանը հա կայսրությունը հզոր, բայց ամենտեղ պետքա որ իրենց մարդիկ աշխատեն, բաշկիրների մոտ առաջացում է մի խնդիր, որ ստեղծեն ազգային խումբ Ռուսաստանի կազմը, որպես իրենց ազգին չճնշեն։ Եվ 1906 թվականից այդ ճապոնական պատերազմի ժամանակվանից նույնիսկ սրան համաձայնում են ռուսները ստեղծելով բաշկիրական գումարտակ, որպեսզի պայքարի օգնի իրենց եւ այլն։ Բայց այս գումարտակներից բացի գալիս է նաև իրար հետևից Ռուսաստանի քանդումները, հեղափոխություն, մի խոսքով բաշկիրները ընկնում են այդ միջանկյալ կռիվների մեջ, ռուսական քաղաքացիական կռիվների մեջ։ Եվ տեսնում եմ, որ ով գալիս է թալանում, ով գալիս է թալանում, ով գալիս թալանում, խայտառակություն էլի, բոլշևիկ ընդից է թալանում, կոլչակ ընդից է թալանում, տեղական սուտի մաֆիաները ընդեղից են թալանում, տեղի ռուսները ընդեղից են թալանում, տեղի գողական բաշկիրները ուրիշ տեղից, եւ ինչ են որոշում։ Որոշում են հավաքել ազգային ճակատ, որպեսզի կարողանան այդ զորքերով պաշտպանել իրենց երկրամարսը, գոնե իրաց չթալանեն, այս մարդիկ հլա անկախության հարց չեն դրում։ Բայց տեսեք ինչ է կատարվում, ինչ են անում գլխաների։ Ուրեմն, քանի որ բաշկիրները հավաքել են 30,000 զինվոր, տեղի կազակներն էլ միացել են իրենց, մենք ես կարամ միայն մի բան ասեմ, կարող եմ ասել, որ բաշկիրների ապստամբությունը պետության դեմ մի օր չեղե, պարբերաբար է եղել, նույնիսկ Եմելյան Պուգաչովի Եմելկայի թիմը, Սալավատ քաղաքը, որ կա այդ ժամանակվա բաշկիրական առաջնորդն էր Սալավատը, Սալավատ Յուլայև, եթե չեմ սխալվում, Սալավատ Յուլայևը բաշկիրական ազգային առաջնորդ էր, որին քցեցին Եմելյան Պուգաչովի հետ կամ Պյոտր III-ի, Լեժե Պյոտրի հետ, որից հետո նրան էլ կորցրեցին գնաց։ Սկզբում ոչինչ չարեցին, բայց հետո գեղեցիկ ձևով կորցրեցին գնաց, ոնց որ միշտ են անում։ Հիմա էլ բաշկիրները փորձում են, երբ որ արդեն ունենում են 30,000 զորդ, արդեն կոլչակն է, որ ռուսների հետ կռվում են, հասնում են բաշկիրայի տարածք, միջին արդեն պիտի հասնեն Ուրալ։ Կոմունիստները ժառանգ կռիվ են անում, բայց կոմունիստներից բոլորը ահավոր վախենում են, ինչպես ցույց է տալիս պատմությունը։ Միջառուցում ես սովորացնում էին, թե բոլորը սիրեցին Կարմիր բանակին, դրա համար ընդունեցին։ Կարմիր բանակը եղել է ամենահանցագործ, ամենամարդասպան, ամենադաժան եւ հատուկ ստեղծված մարդկանց խմբից,
Ես սրանով եմ ասում, նրանք հաղթել են, բոլոր տեղերը նրանք տարածել են ոչ թե մահ, այլ դաժանություններ, եղունգներ քաշելով, սոված պահելով, եսիմ սոված ժամանակ բերանը քարեր մտցնելով, զորով կուլ տալով եւ այլն, ահավոր բաներ են արել։ Ահավոր կոմունիստների նման ոչ մեկ չեղը չէ, որ սատանի նշանն է։ Աստղը թարս վրծրած, այ հիմա էլի ռուս արմիա աշկեկը կնեն։ Էլի դու կապար միր աստղին։ Հա, այս սատանիստները ուրեմն գեղեցիկ կերպով գալիս են ու սկսում են բոլոր ազգերին մասսայաբար սպանությունը ու վերացում են։ Ինչ են անում բաշկիրներին։ Ուշադիր եղեք, ինչի եմ ես սա պատմում, զուգահեռ Հայաստանի հետ։ Հայաստանի պայմանագիր կնքելուց, որ Ռուսաստանի ջուդ ներկայացուցիչ Բորիս Լեգրանը կնքեց պայմանագիր, Հայաստանի կազմի մեջ էր մտնում Արցախը, Հայաստանի կազմի մեջ էր մտնում Հայաստանը, Դաշտային Արցախը, Հայաստանի կազմի մեջ էր մտնում Նախիջևան, Շարուր եւ Հայաստանի կազմի մեջ էր մտնում այդ ժամանակ Կարս, որևէ օլտի մոլտի այսպես նանգներով իրենք եկան, սկսեցին բաժանել։ Կարսը թուրքերին, Արդանը թուրքերին, Սուրմալուն թուրքերին, Նախիջևանը ադրբեջանցիներին, Դաշտային ու Լեռնային Ղարաբաղը ադրբեջանին։ Այսա։ Եվ միակ բանը, որ Հայաստանի կառավարությունը ոտ ու ձեռ ընկավ, դա Ախուրյանի շրջանն էր, որտեղ այդտեղով ռուսական երկաթգիծը մտնում էր Հայաստան։ Այդի ռուսների պետք էր այդքանը պահեն, խնդրեցին Անին 4-800 մետր առաջ գնան, որ Անի մայրաքաղաքը մնա մեզ, Լենինը չհամաձայնվեց։ Ահա է իրականությունը։ Սա արդեն Հայաստանին Ռուսաստանի կազմի մեջ մտնելուց հետո, դրա համար էլ հետո եղավ Փետրվարյան հեղափոխությունը, որը ահավոր ճնշվեց, այս մասին բոլորս գիտենք։ Նույնը կատարվում է բաշկիրների հետ։ Փաստորեն խորթայմիցան տարբեր ազգեր, այն ժամանակ որ ինտերնետ չկար, բան չկար, ասենք շուտ չէին կարող ասել, բոլորին նման միամտություն ունենան։ Տեսեք ինչ է առաջարկվում բաշկիրներին։ Կոլչակ առաջարկում է բաշկիրներին այսօրվա բաշկիրի հետ ճշտի չափ տարածք, որպես անկախ ինքնավար մարս տեղում նստի ղեկավար։ Բաշկիրյան 140-150 հազար, ասենք 70 հազար, Վրաստանից մի քիչ մեծ, մոտ Ադրբեջանի չափ տեղ, այսպես ասենք, պլյուս մինուս, հա։ Ռուսները ինչ են առաջարկում, ռուսները չէ, կոմունիստները։ Ասում են մենք բաշկիրյային միացնելու ենք Թաթարստանի հետ, արդեն ես երկուսն իրար հետ անցան 250 000 ժողովուրդ։ Եվ նրանց են գումարում Օրենբուրգը։ Ու այդ ամբողջը անունը տալիս ենք Բաշկիրը, պատյասիկ, չէ՞, ինչ հսկայական բա։ Պատյասում եք, չէ՞, Օրենբուրգն է ռուսական հողերի ձեզնվեր։ Դե բնական է, բր ցանկացած մարդ, մանավանդ որ մի ամիտ կոմունիստին է լսի, այդ ձեռը տալիս իրան, չէ՞։ Ոնց որ ասեն, դե հիմա մենք գիտենք ռուսին, ուզում է ասի Ռուսաստանի 90%-ն էլ է հայերին 99%-ը, չպետք է հավատար, բայց այն ժամանակ միամիտ են եղել, Կոլչակը եղել է ցարական իշխանություն, որին իրենք տեսել են ռեպրեսիաները սպանելը, հա, բայց կոմունիստները եկել են, ճիշտ է, հանցագործ են, մարդասպան են, գողականներ են, եղունգ են քաշում, երեխեքին են կտրտում, հղի կնոջն են բանով ինադու, ասենց ոչ թե սպանում, հղի երեխու հետ ջրի մեջ խեղտում, հանում, բոլորը նկարագրված է, այս դաժանությունները չեմ ասի, ինչ որ արել են Բաշկիրյան, ես չեմ ուզում ասեմ Բաշկիրյան արել են, ուրիշտեղ չեն արել, Հայաստանը բոլոր տեղերը արել են, այս լեկտիությունը, այնպես որ թուրքական եղեռնի մասնակցությունը, որ ասում են կոմունիստները ունեցել են ռուսները սա միանշան է։ Հիմա նույնն էլ էստեղ է։ Նայում են, տեսնում են, ընկեր ջան, մեկը տա Բաշկիրյան դարձնում է, ասենք 500 000 քառակուսի կիլոմետր, մյուսը 75, ում են գնում։ Նրանց բնականաբար վերցնում են կոմունիստների կոմը, իսկ կոմունիստներն էլ նույնիսկ առաջարկում են ինքնավար հանրապետություն իմիջալու, ցենս բան չի եղել Ռուսաստանի նեսում, քանի որ ինքնավար հանրապետության տեսքը մենք գիտենք ինչ էր, պարտադիր պետք է որևէ սահման ունենալ դրսի որևէ օտարերկրյա պետության հետ, թեկուզ ջրային։ Հակառակ դեպքում ինքնավար հանրապետություն չէին տալիս։ Հիմա, քանի որ այս ամբողջը լինում է, բաշկիրներին ասենց համոզում են, բայց մի պայմանով, որ բաշկիրների հետ 30 հազարով զորքը պիտի կռվի սկզբում Կոլչակի դեմ, բայց հետո էլ կարա Կոլչակի դեմ, եթե չի ուզում կռվի, թող թույլ տա մասնակցի, որպիսի իրանք Օրենբուրգից ներքև հարձակվեն Ղազախստանի վրա։ Տեսեք, ռուսական քաղաքականությունը սեպով սեպանում։ Ես ասին կպցնում այն ազգի, եթե վերցնենք երկուսն է թուրքալեզույն, դուրս է գալիս, որ երկուսն է մամեդական, համարյա մի ազգի մեջ են դուրս է գալիս, որ ես թուրքով են թուրքին սպանել է տալիս, հարց էստեղ թուրքի պաշտպանությունը չէ, հարց էստեղ Ռուսաստանի նենգությունն է, որը արել է նաև Հայաստանի հանդեպ, նույնիսկ ցարական Ռուսաստանի մեջ հայ-թաթարական կռիվները ադրբեջանցիները պատերազմ եղած, չէ, ցարական պետությունը կար, ներսը երկու ազգ իրար էին ջարդում։
Այս տեսակը։ Եվ այս պաշտիները համաձայնվում են դրան։ Համաձայնվում են այդ 30,000 զորքը, հիշեցեք, նույնը արեց թուրքերը, չէ՞, եղբայրություն, երիտ թուրքերի եղբայրություն, իրավահավասարություն, հայերին զորակոչ է սպանակ, տարավ երկաթգծերի վրա, սպանեց, հետո եկավ կանանց կոտորեց ու ծերերին, երեխաներին։ Նույնն էլ էստեղ, այդ 30,000-ին քշում են ներքև, էստեղ սկսում են կանանց բռնաբարել, սպանել, սովի մատնել, սովի դիմաց տալիս են հաց ու սեռական ծառայություն, չէ՞, սպանում քցում են ջուրը։ Այս 30,000-ը ոչ կապ կա, ոչ բանկային ժամանակներով, մինչև գնացել են Ղազախստան, կռվել եկել են, տեսել են այստեղ դրվածա սովետական օրենքներ, քանդածա բոլոր համակարգները, կրոնական եւ այլն, ապստամբություն են բարձրացրել, բռնել բոլորին, ինչքան մնացել են, այդ բոլորին կոտորել են։ Բայց մի մասը եղել, որը մնացել է Կոլչակի մոտ 7000 զորքով, սա ասում ավելի լավ է Կոլչակը լինի 75000 վրա, քան խափող կոմունիստները։ Կոմունիստները դնում են իրենց հարկը, ասում ա որոշ ժամանակ Կոլչակի հետ հարձակվում են, նորից երկերը սկսում են վերացնել, կոմունիստական սիստեմները, սպանել եւ այլն։ Բայց այդ ժամանակներ կոմունիստները իրենց հետքը թողած են լինում։ Առաջարկում են, տեսեք, նույն հիմա Հայաստանում, ինչ եմ ասում, նույն իրավիճակն է, ստեղծում են մի հատ կուսակցություն, որը իբր դեմ է կոմունիստներին, բայց ասում են, մենք դեմ ենք կարմիր բանակի հանցագործությանը, բայց դեմ չենք Լենինին ու կոմունիստներին։ Հասկանալի է, չէ՞, իբր թե սրանք հանցագործ են, Լենինը չգիտի, այն ինչ որ Հայաստանում են ասում, մենք դեմ ենք թուրքին, բայց կողմենք ռուսին, կամ դեմ ենք Նիկոլին, բայց կողմենք, ասենք, ում ասեմ, կողմենք մյուս թալանչուն, Սերժին կամ Քոչանին կամ Լևոնին։ Հասկանում եք, չէ՞, սիստեմի ստեղծման ձևերը։ Ես ձեզ բացատրում եմ այն ժամանակ այն ԿՎԴ-ի Ձերժինսկու սիստեմների ստեղծման ձևը, որը այսօր էլ կա։ Դրա համար եմ ասում, ԿԳԲ-ն Ձերժինսկուց հետո չի փոխվի։ Սիստեմը իշխելու կառավարման ձևը իրար դեմ կռվացնելը նույնն է։ Ու երկրում հիմա ալման քաոս։ Մեկ ասում է, թող լինի Աստված, տեսեք ինչ ասում, վերևում Աստված, կոմունիստ Լենին, Էմյուս ասում է, թող ոչ մեկ չլինի, Էմյուսն էլ ասում է, թող լինի մենակ Ալլահը, Էմյուսն էլ ասում է, թող լինի Կոլչակը, Աստված, ես իմ կոմունիստը։ Այսպիսի խառը սարքում են 10-15 խմբավորումներ, ժողովուրդ ջան։ Քցում են իրար, ջան, ու ով ում հասնի, որտեղ հասնի սպան։ Վերջում էլ ով կենթանի ամնում երկրից վտարում է, մեկը փախտում է Ճապոնիա, մեկը փախտում է Գերմանիա, դառնում է դասախոս։ Իսկ այն ղեկավարները, ովքեր կոմունիստների մեջ էին նստել ու մինչև վերջ համաձայնվում են կոմունիստների հետ պայմանագիր կնքեն, կոմունիստները դե որ այդքանը չեք ուզում, հա, որ ուզում էին ստեղծել թաթարա բաշկիրական պետություն, բաշկիրներից մեկը դեմ է գալիս, թե մեզ ուզում են ձուլեն, քանի որ թաթարները թվականակով շատ էին։ Չէ, մենք ուզում ենք առանձին, ու մեզ մեծ տարածք են տալու ավելի, քան թաթարներին։ Օքեյ, տարածքը տալիս են, գալիս արդեն սովետական կարգերը 22 թվին, մինչև իրանք 17-ից մինչև 22 թիվ պայքարել են, հաստատում են 22 թվից մինչև 30 թիվ ոչ մի քաղաքական պատրվակով այդ մարդիկ նստած են։ Բոլորին բռնում են տնտեսական պատրվակով Սիբիր, սպանություն կախել եւ այդ թվում նաեւ բոլոր կանանց ու հողի կանանց ջարդ կատարում են, սարքում են բաշկիրներին 600-500 ու ասում են դեխելոք, նստեք ձեր տեղը ապրեք։ Ինչ էս պատմեցի, իմ համար բաշկիրները սրտից չեն ցավում, իմ համար հայազգի ճակատագիրն է, ռուսական քաղաքականությունը, որը դարերով կա, միշտ զբաղվել է այսպիսի նենգություններով։ Հասկանալի է, խոսք են տվել շատ, որ ձեզ պետք է տանք, կոտորել են ու վերջացրել են, ձուլել են, վերացրել են։ Այսօրվա դրության բաշկիները մոտ 1-1.5 միլիոն, նրանք ամենալավ երազանքի դեպքում չեն կարող անկախություն ստանալ։ Գիտեք ինչի՞, ինչքան էլ հիմա պայքարում են, այս վերջերս 2 ամիս առաջ պայքարեցին, որովհետև այնպիսի վիճակ է ստեղծվել, երկիրը 4 կողմից փակված է ռուսներով, ով պետք է զորք բերի, հա, մտնի Ռուսաստանի տարածք, 500-800 կիլոմետր խորանա, օգնի բաշկիրներին, ու վեճնա, ով կանի, Ամերիկան թե Ֆրանսիան թե Գերմանիա, ոչ մեկ։ Հասկանալը, այդ միամտությամբ, այդ խաբվելով ինչի հասցրեցին ժողովրդներին։ Իսկ եթե նույնը կատարվի Հայաստանում, որ ասում եք ռուսն ամենակ փրկիչ, հաջորդը լինելու է հայը։ Իսկ ով ուզում է ձուլվի, նրանք արդեն ձուլվել են, արդեն Ռուսաստանում ընկած Պուտին ցար են գովում, մեզ ցար գովելը պետք չէ։ Հույսով եմ համեմատականը եւ վերլուծականը շատ ձեզ դուր եկավ այսօրվա, մաղթում եմ ձեզ լավ օր, մինչ պահանջ։